իրենք այսպես ուժեղ կողմ են, ուրիշ ինչ միտքը կարողանա ձևակերպել, որովհետև իրապես հարևաններին փոխել չենք կարող, ես իհարկե բացարձակ այսպես դեմ եմ խաղաղություն ամեն գնով նպատակին, եւ ընդհանրապես կարծում եմ, որ հակամարտությունում այս պահին հաղթող երկիրը չպետք է բանակցի խաղաղության համար, որովհետև մենք երակողմ հրադադար ենք, օքեյ, բայց երկխոսությունը դա պարտադիր է, ուստի հուսով եմ, չգիտեմ, իհարկե Ալիևը ազգվելով Փաշինյանից է որոշել սելֆիներ անել, կամ որոշել է, որ դա 21-րդ դարի ոչն է, այսպես նախագահների եւ վարչապետների շփվելու, հուսում եմ, որ նաեւ կմտածի, թե իսկապես ինչ կարող է ասել հայ ժողովրդին, հայ ժողովրդին, որի մի մասը Արցախում է, եւ որի մի մասը բոլորովին չի պատրաստվում ապրել իրենց ինքնակայությամբ։